Բարի լույս, հարգելի հեռուստատիտողներ, բարի լույս Սուրեն, բարի լույս Եղվարդ. Այո, մենք Եղվարդում ենք, Կոտայքի մարզ, քաղաք Եղվարդ, եւ այսօր բացահայտելու Գրիգորյանների ընտանիքը, Սարգիս եւ Մանո Գրիգորյաններ այստեղ առանձնատուն են կառուցել, կարծում եմ հետաքրքիր կլինի, գնանք տեսնենք, գնանք տեսնենք. Ողջույն Սարգիս, ողջույն Սուր ջան, ողջույն դա։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում հարթում էի։ Իհարկե դու մեզ սպասում էիր։ Հա, կամար որ չգիտի ձեզ։ Մեզ գիտեն, այո, բայց գիտեն որ անսպասելի են գալիս, բայց չէ, չէ, ես սպասում էի, պատրաստվել եմ։ Մենք ձեզ զգուշացրել ենք։ Շատ արագ տունը սարքեցի, առաջի հարկն էր մենակ գցած, որ գիտեի գալու եք, երկրորդ հարկն էլ գցեցինք։ Կարո՞ղ ենք դուրս գալ մի պահ, հա։ Համ ես։ Այո, պետք է ես գնացինք։ Մեկնաբանեք, որտեղ ենք մենք գտնվում։ Մենք Եղվարդում ենք գտնվում, Եղվարդի Շիրազի փողոցում։ Սա նոր թաղամաս է, ավտոկայանից վերև է գտնվում, նոր տներ են կառուցվում, մի խոսքով, առաջվա ծիրանանոց, այսպես ասեմ, Եղվարդում գիտեն սա։ Այո։ Սա ծիրանանոց թաղամաս է եղել այդպես։ Բայց այս ծառերը 3-4 տարեկան ծառ են կարծես, թե սխալվում են։ Չէ, ուրեմն հավասար եմ տնկել, դե բարդին ջրի կարիք ունի, որ ավելի մոտ է ջրին, ավելի հաճախակի է ջրվում, ինքը մեծանում է, դարել է իրաց մեծ աղբերը, բայց իրանք իրար հետ են էլի տնկվել։ Այդպես 3 տարվա ծառներ են երկուսը։ Սարգիս, ո՞րն էր պատճառը, որ որոշեցիք տեղափոխվել Եղվարդում բնակվելու։ Ես ընդհանրապես հողը շատ եմ սիրում, հողի հետ գործանել, բնությունը, չգիտեմ, դա նորմալ է երևի, պապայից է եկել։ Ու մեծ ցանկություն կար նաև պապական տուն ստեղծել, քանի որ իմ պապական տունը Ղարաբաղում է, ճարտարում։ Ճարտարում է։ Ու Սարի գլխինա քանդվելու յենթակա տուն է, էլի, ու կամաց-կամաց գյուղի բնակիչները իջնում են ներքև։ Չունենք պապական տուն, մի խոսքով։ Նպատակ դրվեց, որ սարքեմ մի տեղ, որտեղ ամեն ինչը իմ ձեռքով սարքած կլինի, ու այդպես։ Եղվարդ ինչպես ընդունեց Ղարաբաղի արմատներ ունեցող հայտնի արտիստին։ Մարդը մտավ Եղվարդ, մարդավարի ընդունվեց, այսպես։ Հա, ծակումները կապ չունեն։ Ոչ մի, եթե դու սիրում ես մարդկանց, հարգում ես։ Որ փողոցից եք, որ թաղամասից եք։ Չէ, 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 մարդու տեսակ։ Արմատները որտեղից են։ Դե սկզբից մի տեսակ ուզում են հասկանան դու ով ես, երբ որ դու մարդկային ես, մոտենում ցանկացած հարցին, տեսնում են, որ դու ել իրաց նման մեկն ես, որը ժպիտով լավատեսությամբ եկել է իրաց հետ ուզում է ապրի, ամեն ինչ հրաշալի, բոլորն էլ հարևաններն էլ հրաշալի մարդիկ։ Բայց ես ճանապարհին նկատեցի, որ դարպասների վրա շատ գրված էր վաճառվում է։ Դե մենակ Եղվարդում չի, հա, վաճառվում։ Դա մենակ Եղվարդում չի, Սուրեն ջան, դա ամբողջ Հայաստանում ցավոք սրտի այդ խնդիրը կա, որ վաճառվում է, դա Աստված որ կամի օր, որ դրանցնի վաճառվում, այդ էլ բարի գալուց։ Կամ հյուրընկալում եք մեկին եւ որոշեցիք այստեղ տուն կառուցել։ Դե այդ մանոյի հետ կպատմենք ոնց եղավ էս, ամեն ինչ եկեք ներս էլի, ոնց որ ես տպավորությունը, ոնց որ դրսում չեմ թողում ներս մտնեք։ Չէ, դե դուրսն էլ է հետաքրքիր։ Ներսը, բայց ինչքան հետաքրքիր է։ Ահա, խնդրեմ ամեցի։ Այն մանոն արդեն չի դիմանում շոքին։ Նարեկ, մի հատ ձեռքով արա ողջունի հյուրերին։ Բարձ ես։ Նարեկը իմ այսպես ասած օգնականներից մեկն է, որը ես բնականաբար չեմ հասցնում, ինքին ձոկնում է։ Ջնում ենք բան այսպես իրար հետ։ Այգեգործ։ Չէ, ասիդ այդպես այգեգործ, ամեն ինչ անում ենք իրար հետ, էլի, օգնում ա։ Ես որ նոր եմ այս ընտելանում, այս հողի, ջրի հետ ես շատ բաներ տեղյակ չեմ, ինքը Եղվարդի մարդ է, գիտի էլ էս ամեն ինչ։ Պտղատու այգի է։ Այո, ամեն ինչը իմ ձեռքով է դրած, ամեն ինչ։ Հողը նույնիսկ էստեղ լցված է։ Բայց այ երիտասարդ իջնում է ներքևից է ջուր, հա, վերևից։ Դու պատկերացրա ինչքան։ Գնանք նկարենք, հա, ինչ այնտեղ։ Գնաց։ Եթե կարելի։ Դու պատկերացրա, Սուրեն։ Ինչքան հող է լցվել, որ այսքան փոս է, այսինքն այդքան բարձրացրել է, էլի, գրունտը։ Եղվարդում ջրի խնդիր կա, կարծեմ, որքանով մեջ 3-4 ժամ են տալիս մաքսիմում, էլ այդպես։ Որն է պատճառը? Պատճառը ջրմուղից երևի հարցնենք, ես բակ եմ դրել, չեմ սպասել, որ ինչ-որ հարց լուծվի նոր։ Չեք միջամտե, որ Աստված մի փոքր ավելի մեղ վերաբերվեք մեզ։ Իրանք տեղյակ չեն այդ ամեն ինչի մասին։ Լավ,
Շուն ունեք այնտեղ։ Հա, գնացինք, Փաթիլի մասին կուզեմ պատմեմ։ Փաթիլ։ Ինչու Փաթիլ։ Մի հատ թող տեսնեն ինչա, որ հետո իմանան ինչի Փաթիլ։ Արի, արի։ Շատ Փաթիլ է։ Փոքրիկ Փաթիլ է։ Հա, սա մեր Փաթիլն է։ Սա Փաթիլն է, դե բնականաբար շոկ է։ Փոքր է ինքը, տարի ու կես կան շուն է, որ բերեցին 20 օրեկաներ, երեխեքը ձմեռը տեսան, ասին՝ «Վայ պապա, ոնց որ Փաթիլ լինի»։ Հետո ասեցի բալես, որ մեծանա Փաթիլի չես ասելու, բայց ես մնաց Փաթիլ, մեր Փաթիլն է։ Փաթիլ մի հատ ողջունի հյուրերին։ Բարև։ Ատամները հետ մի հատ ցույց տու։ Ինքը շատ լավ շուն է, շատ բարի շուն է։ Ֆիլմում նկարելու շուն է։ Շատ բարի շուն է, այն առումը, որ բոլորն ասում են, ինչի՞ չես կրվացնում, ասում են, ոնց կարելի է, երեխ է սա էլի, ու կրվացնելը ո՞րն է։ Ոնց կարելի է այդպես դաժանություն ցուցաբերել, այսպես բարի կենթանիների նկատմամբ։ Ոնց որ շուն է, չէ՞ բալա։ Չէ՞ տղես։ Այդպես։ Գնանք առաջ։ Նույնիսկ ինքը իր տանտիրոջ հյուրերին է հարգում չի հաճում, բայց ինքը ասում ջղային շուն է, բավական է։ Գնացինք։ Դա դու այգի փաստը։ Սա հա, այստեղ կա ամեն ինչ։ Բարև ձեզ։ Ահա։ Ողջունեց։ Տեսար, ինչքան ջան, այսինքն իմ հետ եթե չի, ուրեմն ինքը կհաճա անպայման։ Դա բոլոր հարևաններն եկան էլի կամաց կամաց էլի։ Փաթիլային մեղմ ձայն։ Ինչ կար ջան։ Հա։ Մի հատ մտնես չենք սպասումի կադրի վեր։ Ոչ։ Ոնց է։ Լավ։ Շնորհակենք Սարգիս։ Գնացինք, եկեք։ Սովորաբար ինչպես է օրը սկսում, ինչ եք անում այստեղ։ Երբ եք արթնանում։ Առավոտ 7-ին արթնանում եմ միշտ, որովհետև ամենահրաշալի օրվա մասը հենց ժամը 7-ն է, առավոտ այդ ծտերի ծլվլոցը, ակլորների այդ կան, չգիտեմ, դա ոչ մի բանի հետ չեմ փոխի։ Շանս հաճոցը չեմ, կատուն իր հետ, ընկերներ են բան այդպես։ Այդպես արթնանում ենք ժամը 9-ի կողմերը բասեին անպայման մտնում եմ։ Երեխեք հետ, որտեղ ժամը 10-ին ամենաուշը պիտի տնից դուրս գամ։ Ինչ հասնում եմ 7-ից 10-ը կա ժամանակահատված նմանում, եկեք գիշեր էլ։ Էսպես։ Հասան ամբողջ, հա, ժամանակահատվածը, երբ որ բնակվում եք այստեղ, ամռանը Երևան եք գնում, վերադառնում աշխատանքի բերում։ Հա, մենակ ձմեռը 3 ամսով գնում ենք Երևան, Երևանում ենք ապրում, որտեղ անհնար է տակացնել ու հետո իմաստ չկա ձմեռը ստեղ մնալ։ Չգիտեմ։ Փաթիլը։ Փաթիլը Նարեկը իմ օգնականը իրան շատ լավ նայում է։ Գերակրում է։ Հա, ինքն էլ բաց է թողած ձմեռը այստեղ։ Աստված մի արասը մեկը մտնի։ Բարձ է։ Ինչ է այստեղ։ Որտեղ։ Սա։ Սա կիսատ է, դե ծնողներից 10 տարի առաջ եմ կորցրել, ու այդպես միտք հղացա, որ ինչ-որ մի բան սարքեմ, այնպես սրփատեղի բան, այդպես։ Բայց սա դեռ 5%-ն է արած այդ ամեն ինչի։ Այս ուզում եմ մյուս տարի ավարտեմ, էլի, այնպես մամայի, պապայի համար այնպես ինչ-որ մի տեղ լինի, որ այդպես։ Սարքի շինարարությունը երբ սկսեցիք եւ որքան տևեց։ 3 տարի առաջ եմ սկսել շինարարությունը, շատ պատահական ստացվեց, որ եկանք ստեղ, եկել էինք մածուն ուտելու Եղվարդ։ Ես Եղվարդ ընդհանրապես չի եղել։ Առաջի անգամ եկա ու միանգամից հող գնեց։ Եկանք մածուն ուտելու, հրաշալի տեղ մտա։ Եղվարդ քաղաքում մենք շատ լավ տուն մտանք, նստեցինք, ման ասացի, ես ուզում եմ բնություն եմ ուզում, ուզում եմ այդ կարոպկաներից, բնակարաններից դուրս գամ։ Ասացին վերևը հող են ծախում։ Գնացինք, այդ հողը լավը չէր, բան, հետո մեկը ասաց, այստեղ լավ հող կա։ Մենք եկանք, առանք այս հողը, առանք ու միանգամից հասկացանք, որ պիտի սկսենք շինարարությունը։ Այդպես բնակվեցինք, եկանք Եղվարդ։ Բարդ է տուն կառուցելը։ Շատ, այդքան բարդ չի, ինչքան որ ճիշտ մասնագետ պիտի գտնես։ Մասնագետը ճիշտ գտար, ուրեմն դու փրկված ես։ Ցանկացած հարցում, եթե կինդ լավն է, ուրեմն դու սաղ կյանքում շահած ես, լոտոտ միշտ շահում է, նույն ամեն հարցում, ամեն հարցում։ Լավ, չհասկացա, ինչու այսպես համեմատությունը հասկացեցի։ Ցանկացած հարցում, եթե հիմա դա շինարարներին ընտրել է ձեր կինը։ Չէ, շինարարների ցավոք սրտի ես եմ ընտրել։ Բայց հիմա արդեն այնքան եմ մասնագիտացել, որ պրոբլեմ չկա։ Այդպես, ընտանիքիս անդամները, Յանուկ, Յանանա, փոքրիկ սա, ամենամեծիկ սա Մանոն, Էվան, Նարեկ դուրս արի, դու ընտանիքի անդամներից չես։ Ես արդեն ներկայացրել եմ, Նարեն էլ մեծ աղջիկ սա։ Այսպես, ուրախ, զվարթ, հաշ, համերաշխ ապրում ենք։
Նա տեսնում է գիտին քո։ Ընտանիքի անդամներից ով է խառնվել դիզայնին կամ կառուցմանը, որոշումներ կայացնելու։ Սուրեն, ունես երկու տարբերակ։ Կամ ես կամ մանոն, ով կլինի։ Չեմ կարող ասել։ Միգուցե միասին եք։ Չէ, մամա։ Հա։ Իհարկե։ Իմ գործը կառուցելն է, իր գործը ընտրել թե ինչ եմ կառուցում։ Դիզայնը։ Սա լավ չի, թե չէ այնպես քթով մրթով քեզ կճանապարեն կամ ես չեմ։ Հա։ Եթե դες բայց ցավոք սրտի մենք չենք լսում ձեզ։ Եթե կարելի է։ Տեսախցիկն եմ տեսնում ամենուրեք, ինչ հետ է կապված, վտանգավոր է այստեղ։ Դե ես առավոտ գնում եմ, երեկոյան գալիս եմ, հետո ձմեռը ստեղ չեմ ապրում։ Հետո ինչ ասես, որ կարա լինի, էլի հիմա անվտանգությունն է, որը պետք է ապահովել, պահպանել, ասենք այն ունեցվածքը, ինչ որ քրտինքով արել ես, էլի։ Հասկանաս այդ պահին ինչ է կատարվում այստեղ։ Շառնակենք։ Կարելի է, չէ՞, ձեզ հարցնել։ Միշտ միացավ, այո։ Միացակ։ Եթե Սարգիսը թույլ է տալիս։ Ահա, դա խոսքը, ոնց ինչ հարցեր ես ասում։ Պաստորը այդպես հնազանդ կին է, հա՞։ Շատ։ Պաստորը։ Ինչ է տալիս։ Թույլ չի տալիս շատ դեպքերում խոսել, ասում է դու ավելի ավա հանգիստ մի կողմի վրա։ Չէ, նմանատիպ բան չկա, սա կատակեր։ Սարգիս, դուք բռնապետ եք։ Ոչ։ Ինձ փակել այս դղյակում եւ թույլ չի տալիս, որպեսզի դուրս գամ։ Այո, ես հենց այդ հարցն եմ ցանկանում տալ, արդյոք քաղաքից հեռու դերասանուհի անընդհատ պետք է լինել ուշադրության կենտրոնում, քաղաքի ամենատաք վայրերում, եւ դուք տեղափոխվել եք գյուղ։ Քաղաք Եղվարդը գյուղ չի, սկսենք այդտեղից։ Ամեն Եղվարդի մեջ ես դու նեղացնում ես, եղբայր։ Գյուղ չի, սա քաղաք է։ Ու ասեմ, որ ամենամոտիկ քաղաքն է երևի, թե Էջմիածնի, մի խոսքով, Էջմիածին աշտարակ Եղվարդ, այդ ամենամոտ մոտն է։ Ու հազար անգամ ավելի լավ է։ Ամբողջ աշխարհում այդ տենդենսը կա, ոչ մի, ասենք, եթե դու հնարավորություն ես ապրելու քաղաքից դուրս, հաստատ քաղաքում չես ապրի։ Ինչի համար։ Քաղաքում ի՞նչ անես, պրոպկաների մեջ, սիգնալների մեջ, արա քաշի անցնեմ, արա դու լսի, դա ի՞նչ է։ Բացի դրանից արդեն մասնագիտությունից է ելնելով, հոգնում ենք, շատ ենք հոգնում։ Հենց երաշտություններ, աղմուկ, գալիս ենք տուն, իրոք այդտեղ հանգստանում ենք, որտեղ որ առավոտյան զարթնում ես, ոչ մի մեքենայի ձայն չկա, այլ ուղղակի ինձ բնության ձայներից լսում ծիտիկների ծլվոլոց, դա արդեն է 10 րոպեն էլ բավականա, որպեսզի ուղիղ հետ կարողանա հանգստանալ։ Մենակ դրա համար արժե այդ 20 րոպեն ավել քշել եւ գալ տուն։ Խոսքով դուք երջանիկ եք։ Այո։ Ինչի համար է նախատեսված այս բանը։ Սկզբից ուզեցի սարքեմ երեխաների ավազի խաղալու տեղ, սկզբից։ Հետո հասկացա, որ այդ ամբողջ ավազը լցվում է լողավազանի մեջ։ Հիմա ուզում եմ այստեղ փակեմ ու տապչաններ դնեմ, որ լողանալուց հետո կարելի լինի պարկել ուղղակի դենց այդպես հանգստանալ։ Սա վարդանոց է։ Վարդերս են։ Ուղղակի գիշերը լավ քամի է եղել, ասես մի քիչ ծրվել, հա։ Եվ ասեմ, բավականին մեծ խնամքով ասարքիսը վերաբերվում ամեն առավոտ, ինչքան էլ որ հոգնած լինի, ինչքան էլ որ ջղայնացած լինի, անպայման ինքնին վարդերի, վարդերս, հա, վարդերս, որտեղ ես եմ խնամում, ծառերը, ինչի՞ց է գալիս սն։ Սն, որովհետև դու ես իրենց խնամում, ապրես, երբ որ դու խնամես, ես կասեմ մենք, ես էս ամեն ինչ անում, որ դու ժպտալով անցնես կողքով։ Մեկ-մեկ էլ նկատում եք ամեն օր այս վարդերը։ Նկատում եմ, թե ինչպես է նա հոգտանում իր ընտանիքի այն ամեն ինչի նկատմամբ, ինչի որ նա կարողանում է ստեղծել եւ արարել։ Գեղարվեստական մասը ավելանում պատերի վրա եւ կարծում եմ, այսպես պիտի գնա, պիտի այսպես գնա, մինչեւ լողավազանի ծայրը։ Գեղեցիկ կոլաժներ ա լինելու, տենց այգի, բակ, նստարան։ Այս կարելի այս պատերը կանաչապատել էսպես, հա, բարձացող։ Դա այստեղ չի, այստեղ քամիները շատ է, այստեղ կան բույսեր, այդ ձեր ասած բույսերը, որոնք ստեղ ուղղակի չի աշխատում։ Դրա համար շատ եմ փորձել գտա նպատակը համար, որ ավելի լավ նկարվի այդ ամեն ինչ։ Իսկ Փարիզից այն կողմ ծառեր տնկել, միգուցե ամեն ավելի հողը իմը չի, եթե թե չէ մեծ հաճույքով, այն Փարիզից այս կողմ բարդիները որ տեսակ, այդ իմն է։ Սա մեծ հաճույքով կտնկեի, որովհետև քամիները շատ, բայց ուրիշի հողը է։ Ինչ եմ կողքին նայեմ հողը, դեղ էլ կանանք մի հատ այնպես ինչ որ կամերայով բարձրանանք իջնենք։ Իսկ ինչ է Փարիզը, եթե ձեր հողը։ Որովհետև նոր եմ դա գնել այդ հողը,
երկու նպատակ կար, մեկը որ չէի ցանկանում որ հարցական հարևան գար իմ կողքը, այսինքն չգիտես դա լավն է թե վատն է լինելու, երկրորդը շատ էժան էր, եթե նայում ես իր շուկայական գնին, պարիսպները մենակ շարելը 5-ից 6000 դոլարը, հողը 7000 դոլար, այսինքն հողը ձրի էր պարիսպները, եթե հաշվենք, այդպես ինչի՞ չէ որ ես չեմ հասկանում, Հայաստանում մեքենան, տունը, հողը ինչու են դոլարով վաճառում, այլ ոչ թե դրամով։ Այդ հարցը ինձ թվում է ինձ պիտի չտաս։ Իսկ որքան արժեր այս հողը եւ այս տունը կառուցելը մոտավորապես, դրամով պետք չի ասել։ Դեմը լավ էլի սուրել է, այնքան սեր արժեր, ես գիտես ինչքան սեր եմ դրել, ահռելի անսահման սեր արժեր։ 200,000 դոլարի սեր։ Չէ, քիչ, քիչ։ Քիչ, մի քիչ ավելի քիչ։ Քիչ, բայց շատ սեր է դրած այս տանը։ Դե հիմա իմ կյանքն է դրած, որովհետև այդ փողը ես իմ կյանքիցս գնացող ժամերից եմ աշխատել բերել դրել։ 3 տարի իմ կյանքից է գնացել։ Մինչև հաջորդ հարցին անցնելը հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, չեն սպասում KTM կայքում, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ ձեր օրինակ մյուս հաղորդումները, որոնք տարիներ առաջ մենք նկարահանել ենք, եթե չեմ սխալվում, Արշակունյաց փողոցի վրա գտնվող ձեր տանը։ Այո, Massive-ից։ Massive-ից սկսել ենք։ Մի հատ էլ կվարտալում կա։ Մյուս տարի կարա գա։ Այդ տները պահպանվել են թե վաճառել եք։ Massive-ինը վաճառված է Արշակն։ Արշակնյաց պահպանում ենք։ Լավ, ի՞նչ դժվարություններ կան այստեղ։ Բացի այն, որ ջուրը ժամով է։ Ոչ մի դժվարություններ, սեր պիտի հողի հանդեպ, սեփական տան հանդեպ սեր ունենաս, այսինքն չկա այդպիսի մի բան, որ սարկեցիր ու դու պիտի ապրես, ամեն օր մի բան պիտի սարկես, բզբզաս։ Եթե չբզբզացիր, 2 տարի հետո ավերակի է վերածվելու։ Այս գետինը, որ սալիկա պատվելա, ամեն տարի ինքը վերանորոգվում է։ 3 տարի չվերանորոգվեմ, ստեղ արդեն կդառնա Գյումրու ճանապարհները։ Բայց միգուցե մեկ անգամ պետք է շատ որակով անել, որպեսզի կապչունի ինք։ Տարիներ։ Չէ, պետք է հետևես, այտենց բան չկա, սուրեն։ Այդպես չէ, որ ծաղիկը առաջ դրեցիր, պետք է չջրես, պետք է ջրես, նույն բանն է։ Սարկեցիր, չեմ ասում, սարկեցիր գնաց։ Ամեն տարի պետք է մի հատ վրայով անցնես։ Սարկիս ինչ է կատարվում ձեր ստեղծագործական կյանքում։ Ստեղծագործական կյանքում։ Դրանք առաջ։ Դրանք առաջ։ Դե ստեղծագործական կյանքում հեռուստադիտողի անձնեցինք դեպի Վայրեջքը 25 մասանի դրաման։ Հա, այդ սկանդալային նյութը կարդացի վերջերս։ Հա, դե։ Բաց տեսաններում նկարահանվել է Սարգիս Գրիգորյանը եւ չեմ հիշում ով։ Լավ, այնտեղ երեք հիշում եմ։ Սուրեն ջան, ես այդ դրան այտենց լուրս չեք վերաբերվում։ Լուրս չեմ վերաբերվում, որովհետև հասկանում ենք PR-ի մասնագետներն են անում, որպեսզի դիտելիությունը ավելանա։ Պատկերացրու, որ ամեն ինչին բանի տեղ դնես, դու հոգեբան բանի կարիք ունենաս։ Մենք մեր կյանքն ենք ապրում, փորձում ենք Մանուի նյարդերը փորձեցին ստուգեն։ Հա, ինչ որ բան տեղ ունեցա։ Հաբա, ես այդ կոմենտները ահռելի։ Մեր արձագանքը ամենահետաքրքիրը որ գրել։ Ցավոտը դա չի, ցավոտը։ Ցավոտը։ Օ՜, այդպեսի բաներ են գրել։ Դե փորձեցին ստուգել, հասկացան, որ դա այդպես չի լինի, որովհետև դա մասնագիտություն է։ Մենք այո, մենք գործ ենք անում, կարևորը այնպես անես, որ դա չափը չանցնես։ Այն ինչ կատարում է կյանքում, մենք գեղարվեստորեն փորձում ենք բարձրացնել բեմ կամ էկրան։ Ես ամեն ինչ անել եմ, որ դա լկտի չերևա ու նոր կանք չառաջացնի։ Ու երբ որ նայել եմ, տեսել եմ, որ այդպես է ստացվելը։ Սա է։ Կարար հակառակը լիներ այդ դեպքում։ Խոսքով աղմուկը ավելի շատ է, քան այն ինչ տեղի ունեցել։ Դե նորմալ է դա, Սուրեն ջան, դու էլ լավ գիտես, հիմա ամեն ինչ դրա վրա է դրած։ Հետաքրքիր է, այսինքն նույն այդ ֆիլմերը մենք նայում ենք, հա, ընդհանրապես հոլիվուդյան աստղերը խաղում են, սիրում ենք դերասաններին, այն ամուսիններին, ովքեր իրար հետ խաղում են, նորմալ են ընդունում, բայց հենց այստեղ ինչ որ նմանատիպ մի բան, օ, ինչ որ բոլորը սկսել են ինձ խղճալ, զանգարում են, ասում են, փոխանցում են մեկը մյուսով, օ, ինչքան մեղ կամ անոն, ասում ինչ համար, բայց մենք ձեզ արդ ենք ընձեռում, մեր հեռուստադիտողին ասացեք, որ շատ սիրում եք, բոլորս մերջ ենք, շատ ամեն ինչ նորմալ է, հրաշալի է, մասնագիտությունն է այդպիսին։ Այո, այդպես է ստացվել, հիմա էլ այդպես մի դրվագել, այդպես նայեք, կարծում եմ դրանից աշխարհը չի քանդվի, մենք էլ չենք բաժանվի հաստատ։ Գնացինք։ Ահա, որտեղ ենք մենք գտնվում, ինչ վայր այստեղ։ Սա մեր ամառային նստելու տեղն է, ամառային խոհանոցը։
Խոհանոց չասեմ, բիսետկա հայերեն ո՞ց է։ Բիսետկա։ Չէ, բիսետկա։ Տաղավար։ Տաղավար, այո, սա ամառային տաղավար է, որտեղ մենք օրվա զրուցարան, տաղավար, հաց ուտելու տեղ, ընկերներին հրավիրել, քեֆանել, մաղալը կա, տեղում, արակ, ինչ որ մի բան պատրաստել ու հաճելի երեկոներ անցկացնել։ Բայց ընկերները հեշտ են գտնում ձեր տունը։ Մենք օրինակ փորձում ենք։ Սուրեն, մի հատ հարց տամ, երկրորդ անգամ որ գաս, չես գտնի։ Երկրորդ անգամ, այո, բայց առաջին անգամ փորձեցինք բոլոր քարտեզների վրա Google-ի եւ այլն գտնել ձեր փողոցը, ոչ մի կերպ չգտանք։ Դե Google-ի վրա նոր թաղամաս է, ես սկզբում ասացի նոր են սարքել այս թաղամասը, ծիրանանոց է եղել, երևի դրա համար որ դեռ չեն հասել։ Մեր տանը գաղտնիք բացեմ, երևի 3-4 անգամ 2 տարի ապրում ենք, ման։ 2-3 տարի ապրում ենք, չէ՞ համարյա։ Անցյալ տարի էլ։ Հունիսի 1-ին տեղափոխվեցին։ Մեր տանը 5 օր մենակ չենք եղել։ Միշտ իսկ առաջին գիշերը, երբ որ տեղափոխվեցին, տենց դե բնականաբար շատ երկար էինք սպասել այդ տվան, էլի բոլորով հավաքվել ենք ու մինչ այսօր, որ հոգնած աշխատանքից գալիս ենք, ու տեսակ չի լինում, էլի սենց մեծ մենակով նստել վայելել, անպայման միշտ մեր ընկերները մեզ հետ։ 5-6 օր է, որ մենք մենակ ենք մնացել այս տանը, միշտ մարդիկ կան այս տանը։ Էդ իմ երազանքն է եղել, իմ քերին էլ է այդպես եղել, ու կարծում եմ Արունով անցել է ինձ, մենակ հաց չենք կարում ուտենք, անկեղծ եմ ասում, տարին 12 ամիս է սեղանը լիքն է։ Եվ որտեղ ենք մենք գտնվում, ինչ է այս վայրում կատարվում։ Այստեղ էլ մեկ-մեկ, որ շատ ենք խմում, պարկում ենք, հենց ստեղ քնում ենք։ Ներսվել արդեն մի անգամից ստեղ ենք։ Այդպես։ Հիմնականում այս վայրում այս խորովածի արարողությունն է կատարվում։ Այս խորովածը ենք անում, ես մեր սեփական արտադրության վարդերն են։ Սրանք մեր սիրելի հարսեր եւ փեսաներից մնացած հուշերն են, այսպես ասած, տարոսիկները։ Այսինքն։ Այսինքն սիրել նշանակում է ապրել։ Չէ, մեր միջոցառումների, մեր հարսանիքների, այո, հարսանիքների ժամանակ շատ ու շատ միջոցառումներ, որ մենք կազմակերպում ենք, նաև այսպեսի հաճելի հուշեր են ունում, կամ մենք ենք սարքում ես ամեն ինչը բան, տես մի հատ նմուշ պահում ենք մեր մոտ։ Աֆորիզմներով տարոսիկներ։ Այս հարսանիքներից մեկ։ Ապա հարսանների դեպքեր եղել են դրանից հետո, հա։ Հա դե կլինեն էլ ինձ թվում է, ոնց կարա չնա։ Դա վիբրացիա արդարում, արդեն մենք չենք իմանում, միայն լավ պահերին ենք մասնակցում, ամուսնացնում ենք, թե հետո ինչ է լինում, դա արդեն։ Բայց այսպես հետարքիր ապահարզան կազմակերպել օրինակ։ Աստված չանի։ Ես անձամբ չեզն այդ գործով զբաղվեի, հետաքրքիր ապահարզան։ Դա մերը չի։ Մենք օգնում ենք, որպեսզի մարդիկ իրենց սիրո տոնը շատ ավելի գեղեցիկ կարողանան անցկացնել։ Սարգիս, եթե կյանք սկսեիք նորից, ինչը կփոխեիք ձեր կյանքում։ Ոչ մի բան չի փոխի, ես մի անգամ եմ ասել այդ մի բանը, կուզեի ծնողներս լինեին, ուրիշ ոչ մի բան, ամեն ինչ շատ հրաշալի է։ Իսկ դուք։ Ես շատ գոհ եմ իմ ապրած կյանքից, այն բոլոր որոշումներից եւ ընտրություններից, որոնք որ կատարել եմ ամբողջ կյանքի ընթացքում, եւ մարդ իր չարած գործերի համար է, հա, ափսոսում, իսկ ես ինքս կարող եմ ասել շատ համարձակ մարդ եմ եւ գոհ եմ իմ կյանքից։ Համարձակ է, էլի։ Ում նկարն է պատին։ Սա, չգիտեմ, նվեր եմ ստացել։ Կիպրոսից մեկը, էլի իմ երկրպագուներից, որոշեց անակնկալ արի, 2-3 կտավ ուղարկեց։ Մեկը կախեցինք էստեղ։ Որպես հետարքիր է։ Ես կարծում եմ, չեն սպասում կետեմ կայքում, ով ձեզ նվիրել է ձեր երկրպագուներից։ Գնալ եք Կիպրոսից, չէ՞ կնեղան Հունաստանից։ Հունաստանից, նո։ Կտեսնի հաղորդումը եւ իրեն լավ կզգա։ Արիցից օգտվելով Կարենին ողջունեմ։ Կարեն ջան, շնորհակալություն նկարի համար։ Գնացին տարած։ Ահա։ Սա խոհանոցն է։ Ես պիտի խնդրեմ, որ մոտ կանգնեք իրար, որպեսզի ձայնային սարքավորումները ձայնը գրեն։ Սա մեր խոհանոցն է։ Ես ընդհանրապես այս բնակարանը շատ եմ սիրում, որովհետեւ ամբողջ այդ գույները ես ինքս եմ ընտրել։ Դիզայնի մեջ տունը կառուցել է Սարգիսը, ընդհանուր հա ճարտարապետությունը, իսկ գույները, ինտերիերի համադրությունները ես եմ արել։ Հատակը շատ հետաքրքիր եւ գեղեցիկ է, դե։ Գույներն էլ հա, եթե նկատեցիք, բավականին հանգիստ գամաների մեջ են դրված, կանաչուինի ամենասիրած գույնը, որը էներգիա է նշանակում, հաստ հոգեբանների էներգիա եւ գարմոնիա, ինչպես է։ Հարմոնիա, հենց հարմոնիա։
Եվ այս տանը մենք իրոք կարողանում ենք լիարժեք հանգստանալ։ Ես չգիտեմ ո՞նց, ես հաստատ հանգստանում եմ ես տանը։ Գնանք Սարգիս, իսկ տարաձայնություններ կային ընտրությունների մեջ, երբ որ դուք ասում եք, չէ, սա շատ վառ է կամ սա շատ գորշ է։ Տեսեք ինչ ահռելի աշխատանք է կատարած։ Մարդիկ այսպիսի էս հողի վրա նույնիսկ բաժանվում են։ Մենք կարողացանք լեզու գտնել, մասնագետներ էլ մեզ օգնեցին, բնականաբար, որ կարողանանք ճիշտ ընտրություն կատարել։ Ну, այդպես։ Շատ հաճախ հայերը վերանորոգում կատարելիս արտերկիր են մեկնում եւ կահույք են բերում, չգիտեմ, այն ինչ որ Հայաստանում չեն կարողանում գտնել։ Ձեր դեպքում գտակ ամեն ինչը Հայաստանում, թե արտերկրից ինչ որ բաներ բերել եք։ Չէ, արտերկրից այդպես պատի ժամացույց, ժամը այդպեսի բաներ ենք բերել։ Ինչ որ հատուկ բերվեցի արդեն, հետո բացի դրանից դեռ լիարժե կահավորված չի մեր բնակարանը, իսկ մնացածը արդեն ընթացքում, քանի որ գործի բերումով մենք քիչ-քիչ ամեն ամիս ինչ որ բան փորձում ենք ավելացնել։ Այո։ Այդպես ինձ միանգամից չի ստացվում էլի որ գնալ։ Չնայած վատ չէ լինի, հուսով եմ մյուս 4-րդ բնակարանը արդեն այդպես կլինի։ Մասնագիտականում եք այդ հարցը։ Բիզնեսի ոլորտ եմ ուզում փոխեմ, բավականաչափ չեմ բացում։ Հա, շինարարություն։ Ո՞ր է տանում այս դուռը։ Սա խորդանոց, հա, այդպես, այստեղ լվացքատուն, այդպես են կողմը խորդանոց։ Այստեղ լվացքատունն է, փոքրիկ։ Են կողմը։ Եկեք, երեխեք, խնդրում եմ դուրս եկեք ու մինչև ես ձեզ չհրավիրեմ, ներս չմտնեք։ Սարգիսը խիստ հայր է։ Դե աղջիկներ են, մի քիչ խիստ պետք է լինեմ, թե չէ 10 տարի հետո չգիտես ինչ կգա գլխիդ։ Էս այստեղ, այդպես ասած, հորդանոցն է։ Ուհ։ Էս մեր հին կահույքով, այստեղ այդ որ խոսեցին ջուրը քիչ են տալիս, առանց սրա անհնար է, թե չէ չես կարա ապրես։ Թզբերն է շատ հետաքրքիր։ Սա Կիպրոսից եմ հետս բերել։ Մհմ, գնացել ենք։ Սա Եվա 5 տարեկան, 5 տարեկանում այդպես հոլիվուդյան ծնունդ արեցինք, այդպես մնացել էր։ Այնտեղ ավտո տնակն է, երկու մեքենայի համար։ Որը չեք օգտագործում տեսնում։ Չէ, օգտագործում ենք, ուղղակի դուք այնպեսի ժամ եք եկել, որ մի քանի տեղ գնացել եք ենք։ Մենք մտնում ենք, մենք դուրս ենք գալիս, մնացած ժամանակ մեքենաները դրսում են։ Ահա, այստեղ իսկ անջատն է։ Խնդրեմ։ Դեպի ուր են գնում։ Դեպի Միջանցք, տան Միջանցք։ Ուհու։ Տան Միջանցքը, որը ըստիս յուրահատուկ է եւ ամբողջ տան գեղեցկությունը հենց այս Միջանցքի մեջ է։ Բարձրությունը 6.5 մետր։ Եթե ոչ ջահը որտեղից է գտել, թե պատվիրել են։ Չէ, գնել ենք խանութից, տեսանք, հավանեցինք, որովհետև ամբողջ համադրությունը սևի, սպիտակի ու գծայինի մեջ է տան, ջահը հենց այդ ամեն ինչը ամբողջացնողն է, ու մեր նպատակն էր, որպեսզի համեստ ջահ լինի, որովհետև տուն ինքը ամբողջությամբ հենց համեստ է սարքված, ոչ մի ավելորդություն, ոչ մի շքեղություն չէ, այլ ամեն ինչ ճաշակով ընտրված է։ Սա սեղանը Իրանը չի, սա պետք է փոխվի, որովհետև ուղղակի դրել ենք կահույքի 80%-ը։ Ահա Կարենի կողմից։ Պակուից։ Շատ օրիգինալ վազաներ են։ Ժամացույցը այս վերջերս ինտերնետից տեսան, խաղացին, հիանալ գնացին։ Այստեղ նաև կինոսրահ է, հա, այդպես կարելի անվանել, կինոսրահ։ Ֆիլմեր եք դիտում այստեղ։ Դե այստեղ սա այստեղ են նստում հյուրերը։ Մեծ հերոստացույց եւ լուծումը ինչի է այսպես եղել, որ հետեւը ննջարաններ է։ Ստեղա շարժում է թե ապա։ Չէ, հետեւը ննջարաններ է, դիզայներն ասեց ընդհանրապես եթե Միջանցքից կա մուտք դեպի ննջարան, պետք է ինչ-որ ձևով փակել, որովհետեւ դուռը բացվում է տեղը հյուրի համար տեսնել ննջարանում ինչա կատարվում, ճիշտ լուծում է ինքը։ Ո՞վ է հեղինակ այս գրության։ Անոն Գրիգորյան։ Սա էլի մեր գործնական գործի վերումով, հա, միշտ ենց հետաքրքիր աֆորիզմներ, բաներ եմ ես մտածում, սա էլ արդեն մնացել եմ էլի հուշ, բերել եմ, որը կարծում եմ։ Իսկ ինչու անգլերեն, պատվիրատուն անգլերեն էր ցանկանում։ Այո, որպիսի հասանելի լինի բոլորին։ Հա, հյուրեր կային։ Այո, արտերկրից։ Ինձ թվում է տուալետ մտնել պետք չի, հա, երևի, պետք չի։
Ով ցանկություն հայտնեց մտնել։ Ես ուղակի գնակերին գոհում եմ։ Չէ, մի փոքր խոսենք, հա։ Ահ, խոսենք, խնդրիչ։ Սերիալներից, ֆիլմերից, որտեղ դուք նկարահանվում եք, ինչ իրավիճակ է, ուր եք հասել։ Մեր սերիալները որակը բարձրացնում են, հիմա բարձանում է որակը, թե հակառակը։ Ես ուզում եմ անկեղծ լինել, ամեն ինչ անում եմ բարձրացնելու համար, բայց մի շատ կարևոր բան, բայց կա։ Որակը բարձրացնելու հետ ֆինանսավորումն էլ պիտի բարձրանա։ Հենց այնպես ոչինչ չի լինում։ Հիմա տենդենս կա, որ ավելի լավ են ուզում նկարել, նոր տեխնիկաներ են բերում, բայց ֆինանսը հլևոր մնում է նույնը։ Իսկ դա նշանակում է, որ այդքան էլ հեշտ չենք կարող առաջ գնանք, էլի, հլևոր դոփելու կարգավիճակը, բայց էլի ինչ-որ բաներ արվում է, էլի, ուզում են այդ նեղ ֆինանսը հարկավոր է լավ սցենար գրելու համար, լավ արտիստներ նկարելու համար, թե Դե մա տեսեք, լավ ֆինանսը ինչին է, ամեն ինչին։ Սցենարիստը համար միշտ պետք է լավ։ Սցենարիստը գիտի, որ ինքը լավ է վարձատրվում, ինքը դրա համար ավելի տաղանդավոր է դառնում եւ ավելի լավ է գրում։ Իր ուղեղը մտածում է մենակ դրա մասին։ Այլ ոչ թե 20 հատ սցենար է գրում, որ իրար հետ հավաքի, մի բան դառնա 20-ից էլ 20-ներ բանի պետք չէ։ Կենտրոնանում է իր այդ գործի վրա։ Դերասանը 100 տեղ չի վարում էլ հանդիսավարություն անում 3-4 տեղ, չգիտեմ, այլ կենտրոնանում է, ինչպես արտասահմանում դանդումված կարգ։ Սա է պատճառը, այսինքն կենտրոնացում, քո ժամը գնում են քեզնից, որ դու մտածես, հանգստանաս ու պատրաստես։ Սա է միջին դերասանը, դերասանի օրավարձը ֆիլմում կամ սերիալում նկարվելու որքան է։ 10,000 դրամ մոտավորապես, ես գիտեմ։ Միջին։ Հա։ Գեղարվեստական ֆիլմում նույնն է, սերիալում նույնն է։ Դա գեղարվեստական չէ, գեղարվեստականը ավելի մի քիչ, երևի 15 կամ 20 դիտեն։ Բավականին քիչ են վարձատրվում մեր արտիստները։ Ես վերջերս եւ նկարահանվեց Սարգիսը, հա, երկրաշարժ ֆիլմում եկել էր, հիացած էր, թե ինչպես են դրսում վերաբերվում դերասանին։ Այստեղ դրա պակասը կա, այսինքն ամեն ինչ անում են, որպեսզի դերասանը կարողանա իր ամբողջ ուժերը հավաքել եւ այսինքն ապշելու բան է, իրանք նույնիսկ ուտելը դուք եթե միս չեք ուտում առանձին ձեզ համար խոհանոցա ձուկ, ձկնային խոհանոց, ծովային, ասենք տավար խոզ առանձին, այսինքն իրանք չեն հարցնում քեզ, իրանք արդեն այդպես մատուցում են, այո, դու ընտրի աերոպորտից ինձ 5 րոպե ուշացան դիմավորել Մոսկվայում, ինձ գիտեք քան հետ ներեգություն խնդրեց այդ մարդը, որ ինքը 5 րոպեն սպասացնել է տվել։ Դե մի խոսքով լավ կլիներ, որ այդպես լիներ։ Սա կենտրոնական դուրն է, հա, ոնց որ ես հասկանում եմ, բայց որը չի գործածում։ Պատուհանի դեր է, հա։ Ինքը սկվայզնակները, քամիները շատ է այստեղ։ Ինքը որ բացում ես անընդհատ քամիներ, հա, ու դղկոց շղկոցը շատանում է, դրա համար որոշվեց, որ ես դուրը փակվի։ Շատ քիչ դեպքերում ենք բացում, որ բացի դրանից ինքը մեծ ֆունկցիա է կատարում ամբողջ տանուսավորում։ Լուսավորություն։ Հետո մենք սկսեցինք, երբ որ հա ընդհանուր ճարտարապետը գծում էր, որոշել էինք հիմնական ոճովներ, հետո ինչ որ բաներ ես փոխեցի, Սարգիսը փոխեց, մի քիչ գծագիրը խախտվեց, մի քիչ լույսի պակաս կա, դրա համար էլ սա շատ օգնում է։ Ամուր ենք է կարծես։ Շատ, շատ։ Հիմքերը ամուր են, արմատները խոր։ Շատ, շատ, շատ։ Որտեղ մենք սեսմիկ գոտում ենք բնակվում, դա կարևոր է։ Շատ ամուր, ես ասեմ, այս շենքը, այս տունը ինձ վրա երկու անգամ թանկ անցել շուկայական ինքնաժեքից, որովհետև սա արել եմ իմ համար։ Պապական տուն ես նշեցի, որ հատուկ ուզեցել եմ պապական տուն սարքեմ, որ ասվի, որ սա Սարգիս պապն է ամեն ինչ։ Բայց ինչ հետաքրքիր բան է, չէ՞, հայերի մեջ մտած։ Եթե մենք անում ենք մեզ համար, անում ենք որակով եւ Սարգիսը նշեց, ես սա որակով եմ արել եւ թանկ եմ ըստ որտեւ իմ համար եմ արել։ Այս քշինարները, որոնք մտածում են, որ բնակարանները վաճառել են կամ տները վաճառել են, ուրիշ կերպ են վերաբերում հարցին։ Ես սխալ արտահայտվեցի, չէ, անկեղծ ասեմ, ես չափից շատ եմ որակով արել, այսպես ասեմ, որ կար տեղեր, որ ինձ ասում էին, «Էս էլ է նորմալ», ասել եմ, «Դրանից նորմալ պիտի լինի»։ Էլի եմ ասում, «Պատճառը երկարակեցությունը պիտի ապահովվի ես տամ»։ Դա է պատճառը։ Նպատակային տուն է, այսինքն ամեն ինչը ինձնով է սարկված, թե չէ դրա կես գնով կարելի էր իրավարտում հաստատ տուն գնել ու հաստատ շատ քիչ բանով կզիջեր, բայց այս սենյակը կամ ինձ սենյակը պատրաստում լինել։ Հյուրասենյակներ, երբ որ նոր տարի ծնունդներ, բան այդպես սեղան եւ 12 աթոռներ, այսպես որ նստեինք, քեֆանեինք, նոր տարին նշեինք։ Դա թե չի ասել էս։
Գալի կաման օրը այստեղ պիտի լինի։ Եթե տանն ենք լինում, այս տարի ստեղ կանենք, որովհետև երևի թե մի ամսից, երկու ամսից սեղան ու աթոռները պատրաստ լինեն այստեղ։ Պատվիրել են։ Չենք պատվիրել, տեսել ենք ինչ ենք ուզում, մի քիչ ֆինանսի խնդիր է։ Չենք շտապում։ Պարզ է։ Գնանք առաջ։ Գնացինք։ Սարգիս, մենք ֆիլմերից, սերիալներից խոսեցինք, բայց դուք նաև թատրոնում եք հանդես գալիս տարբեր ներկայացումներում։ Ինչ է տեղի ունենում հիմա, որտեղ եք, որ ներկայացման մեջ եք կամ որ թատրոնում եք։ Հիմա այդպես թատրոնի հետ մի ժամանակ էր, հիմա այդպես թատրոնում հանգիստ է։ Նարեկ Դուրյանի հետ եք համագործակցում։ Հիմա դե Նեմեսիսը ինքը ծանր ներկայացումը ինչ առումով, որ մենք հայերս մի քիչ ավելի այդպես ասած հահահիհի ներկայացումներին ենք տեղ տալիս, վաճառվում է հահահիհի ներկայացումները։ Հա, հիմա այնպես է ստացվել, որ դա խաղում ենք շատ քիչ, բայց դա պահանջարկը քիչ ավելի։ Քիչ ենք խաղում, բայց դա իմ համար շատ թանկ ներկայացում է։ Ավելի շատ հեռուստատեսություն, իմ օֆիսով, միջոցառումների կազմակերպում, ինվենտներ, մի խոսքով։ Սա աշխատասենյակ էլի, որը վերանորոգված է, բայց կահավորված չի։ Ո՞ւմ աշխատասենյակն է, ձեր թե ձեր կնոջ։ Չէ, ընդհանուր, սա աշխատասենյակ, այսինքն երեխաների դաս սովորելու տեղը, իմ առանձնանալու տեղը, մտածելու տեղը, Մանոն համակարգչով օգտվելու տեղը, այսինքն մի տեղ, որտեղ դու կարաս կենտրոնանաս։ Առանձին սենյակ էլի, շատ սիրելի սենյակ, ոչ մեկին չես խանգարում այստեղ, այսինքն երբ որ դու ինչ-որ մի բան ուզում ես անես, կարա գիտես, որ այստեղ քեզ չեն խանգարի։ Փայտը հետաքրքիր է այստեղ։ Անավարտ վիճակում է, քանի որ այստեղ պետք է գրքերի համար պահարաններ։ Հա, այստեղ շատ գործ կա անելու։ Այստեղ անել այս սենյակի համար չէ, ուղղակի զուտ օֆիսից ենք վերել։ Հուսով ենք արդեն մյուս տարի ամեն ինչ Աստված մեր գործերին հաջողություն տա։ Այ որ մյուս տարի գա, քաղցած չենք սպասում։ Մաղալը մենք խոդի կտանք, ու այդ ժամանակ ես ձեզ ցույց կտամ, արդեն տունը կահավորված։ Սա պաշտոնական հրավեր է։ Սա պաշտոնական հրավեր է, նույնիսկ կարող եմ գորգ փռել։ Շնորհակալություն, մյուս ամռանը անպայման կգա։ Այս համար չէ, որովհետև նույնն են տեսնելու, այնտեղ համ չենք սպասումի ու քաղցածի հետ կխառնենք, մենք մի ցավորտում կստեն։ Այդտեղ ես այդտեղ զգուշ։ Ну սա ննջարանն է։ Սա մեր ննջարանն է։ Այստեղ հասկացնում ենք մենք մեր ամենահանգիստ պահերը։ Սա պետքարանը մեզ պետք չի։ Այո, եւ այս լուծումը հետաքրքիր, դերասանուհիները արդարվում են հենց այսպիսի։ Ես իմ ամենասիրած վայրն է, եւ հատուկ այսպես է պրոֆեսիայի ձեռնելով ընտրել եմ, որ այսպես լինի, այստեղ էլ հետաքրքիր մեր բոլոր կանացիներն են։ Պահում, սիպա հիշեցնում է Գրիմանոցին։ Հույսը լավ է, որպեսզի կարողանաս գեղեցիկ հարդարվես եւ դուրս գաս տանից։ Իսկ դուք ձեր մասնագիտական, հա, դերասանի մասնագիտությունը շարունակում եք, թե դադար է ձեր կյանքում։ Տենց հատուկ չեմ կարող ասել դադար է, չեմ շարունակում, ուղղակի այնպես է ստացվել կյանքի վերումով, եւ ես գտել եմ իմ սիրած աշխատանքը, որտեղ ինձ շատ լավ եմ զգում, որտեղ կարողանում եմ իմ երկու մասնագիտություններն էլ օգտագործել, թե պարը, թե դերասանական արվեստը, որովհետև հա զբաղվում եմ միջոցառումներով, գլիկը բուջուր երեխեք ունի, ինքը դպրոցն ունի իր փոքր։ Պարարվեստի դպրոց եք ասել։ Պարարվեստի դպրոց դա քեզ չի կարելի ասել։ Շատ։ Ուղղակի ունեմ փոքր։ Գնում ենք դեպի դա։ Չգիտեմ, դրանք հասնենք թե չէ, բայց լավ միտք է դա, էլի ասեն գնալ դեպի դա։ Հա։ Մենակ կարևորը զբաղվում ենք մեր սիրած գործով, ինչ որ անում ենք, անում ենք մեծ սիրով եւ մեծ պատասխանատվությամբ։ Եվ այսպես ասած նկարահանվելու էլ ժամանակ չի մնում, եւ դեռ դրա կարիքն էլ չունեմ, որովհետեւ օր ու գիշեր աշխատում ենք։ Այստեղ մեր հագուստ ման այդպես բավականին հիմա շատ է լցված, քանի որ դեռ վերևի հա փոքրիկների սենյակը ինչ-ի վեր կահավորված է, մեր ամբողջ ընտանիքի անդամների շորերը այստեղ են։ Ինքը շատ հարմար է։ Անջատեցին, գնացինք առաջ։ Ո՞վ է այս աղջիկը։ Այդ աղջիկը, այդ ո՞վ է այս աղջիկը։ Սա գեղեցիկ աղջիկ է, ուղղակի որ տեսանք, հավանեցինք, ուզեցինք, որ նա անպայման մեր ննջարանում լինի։ Ես բանը, ես պահը կնկարագրեի, հա, ինչպես
ասում են յուրաքանչյուր ուժեղ տղամարդու ետևում կանգնած է խորհրդավոր կինը։ Այո, ուժեղ կինը, խորհրդավոր կինը երբեք։ Այստեղ մի քիչ խորհրդավոր է։ Խորհրդավոր կնոջից պիտի հեռու մնամ։ Սա իմ ամենասիրած նկարն է մեր ընտանիքի, այստեղ երևում է ամբողջ ընտանիքի երջանկությունը, սերը եւ բոլորը գոհացած, բոլորի գոհացած լինելը եւ նաեւ ըստ դասավորության, այսինքն հայերը իր գրկումը առել կնոջը երեխաներին, այսինքն այդ հոգատարությունը, նկար, որը կարելի է հենց այդպես էլ անվանել ընտանիք։ Այստեղ Յաննան չկա նկարում, իրականում ինքը կա։ Փորիկի մեջ, այսինքն ինքը կա, այսինքն ընտանիքը ամբողջությամբ կա։ Պարզ է, գնանք առաջ։ Մնացիք։ Մնաց վերևի հարկը ձեզ ցույց տանք, որը կահավորված չի, բայց հետարքիր է, ինչ ունեք այնտեղ։ Այնտեղ ունենք սենյակներ։ Խնդրեմ, բարձրացեք։ Հետագայում այստեղ շնորհակալություն։ Մեր ընտանեկան նկարները լինեն, մենք Սարգսի հետ որոշել ենք, որ մի գեղեցիկ ֆոտոշարք ենք անելու, որտեղ ըստ հերթականության սև ու սպիտակի մեջ մեր նկարները։ Ձեր կյանքի քրոնոլոգիան։ Այո։ Ես հենց նոր որոշեցի, գիտես։ Հա։ Չեք պայմանավորը, պաստորը։ Ուրիշ բան ենք պայմանավորել, բայց հիմա սև ու սպիտակը ես չգիտի։ Հա, ինչ եք պայմանավորել։ Հայտնի աստղերի նկարներն է, հա, Արտասամանյան, սիրված դերասանների, դերասանների Դեյվիդ Բեքհեմի, ֆուտբոլիստների բան։ Սա պետք է նորից կահույք լինի, շուտ փոքրիկ սեղան եւ աթոռներ, այստեղ մեր պատշգամբն է։ Պատշգամբը դուրս գանք, թե կարիք չկա, իսկ հիմա կարիք չկա։ Մյուս պատշգամբը դուրս գանք, որտեղից Արարատ լեռն է երևում։ Ահա, այսօր գերեվա չգիտեմ։ Սա մեր փոքրիկների աղջիկների սենյակն է, որը համեցեք։ Եվս դեռ լիարժեք վիճակում չէ, այստեղ մեր մնացած իրերն են։ Այս նկարը նույնպես այստեղ պետք է փակցնենք, սա Սարգսի նկարն է։ Առաջի դասարանում եմ նկարել, 89 թիվ, 89 թվին եմ նկարել։ Գեղեցիկ գույն։ Երբ որ անցյալ տարի ես իմ դպրոցի սեպտեմբերի 1-ի բացումը ես արեցի, այս նկարը իմ նկարչության դասատուն ինձ նվեր տվեց։ Ու ես կարծում եմ, որ սա խորհրդանշական նկարը, ու անպայման պետք է գաղվի իմ փոքրիկների սենյակը։ Սարգիս, ձեր ամենամեծ նվերը ձեր կնոջը ո՞րն է եղել։ Ո՞ս, ո՞ն է եղել։ Ո՞ն եք ասել։ Դեր։ Լսեցիք, ա քաղաքի կաչը։ Եվ ամեն առավոտ այս այսպես մենք արդեն։ Ու այսպես Դավիթ ներքև նայ։ Ո՞նց աղջիկներ։ Այսպես արթնանում ենք, այսպես այն էլ այն տարածքը, որ ասում էի, որ երկու տարի հետո դառնալու է պտղատու այգի։ Դրախտ, այո։ Մեջտեղը ազատ է, այդտեղ մեծ այսպես նստատեղի ենք, նստատեղի ենք հավաքելու, խաղահրապարակ այնտեղ փորձենք հավաքել, տեսնել ինչքան որ ֆինանսը եւ առողջությունը թույլ կտա։ Եվ դիմաց նաև նոր հարևաններ են սպասվում, դեռ չեն ավարտել իրենց պրոտեստումը։ Մենք երբ որ գնացինք այս հողատարածքը, բացարձակ ամայի էր, ոչ մի բնակելի տարածք չկար, հիմա գնալով քիչ-քիչ սկսում են ավելանալ, դա համ լավ է, համ վատ։ Իսկ ովքեր են ձեր հարևանները, հրաշալի բնակիչները, թե Երևանից են։ Բոլորին այդպես լավ չեմ ճանաչում, 3 հարևան, 4 հարևան եմ ճանաչում, Սամվելը, հրաշալի մարդ, Գնելը, Արտուրը, ես եւ Արտյոմը մեր իրանց եմ ճանաչում, բոլորն էլ հրաշալի մարդիկ են, ինչ առումով, երբ որ սկսեցի կառուցել տունս, մի մարդուպես ինձ շատ հարցերում օգնեցին, որը գաղափար չունեի։ Սարգիս, ձեր կյանքում ամենահամարձակ քայլը ո՞րն է եղել։ Քայլենք։ Համարձակ, իմ կյանքում շատ են համարձակ քայլերը։ Ես ինչ որ մի բան որ վերցնում եմ, ես նախորդ չեմ մտածում, ես հետո դա ի՞նչա լինելու։ Այսինքն այս հողը վերցնելը ես արդեն տեսնում եմ, որ պետք է անպայման տուն կառուցեմ։ Բայց թե ո՞նց դա չեմ մտածել։ Մարդկանց 70%-ը հաշվարկներ գրել, ջնջել վախերից չեն կարողանում համարձակ քայլեր անել։ Իմոց գրեթե ամիսը մինիմում 2 հատ համարձակ քայլ գա, էլի այդպես։ Սա էլի հյուրասենյակ, այդպես սա ավելի ճիշտ, երբ որ ես տղա ունենամ, մենք տղա ունենամ, սա կլինի տղայի սենյակը։ Հենց փորձենք այդպեսի տոնայնության մեջ անել,
Բայց հիմա այդպես ազատ է, ասենք։ Որոշեցինք, այդպես ասում են, Աստուծո առաջ չեն գնել, որովհետև սկզբից ասենք, արի մի հատ գեղեցիկ տղայի սենյակ պատրաստենք, հետո ասենք, բայց ինչ գիտենք էլի, չէ՞ որ մենք չենք որոշում։ Դրա համար ասի ավելավա ինչ որ նետրալ։ Դե կարող է 4-րդ, 5-րդ երեխան տղա լինել։ Պատկերացնում ես, որ այս վերջերս մի հատը քիչ է, աղջիկները կանայք մի 3-4 հատով են ունենում, այդ մտավախությունն էլ կամ եկել տեսար մանուն մի անգամից 3-4. Սարգիս, դուք համարձակ տղամարդ եք։ Ես դեմ չեմ, ուզում եմ 10 հատ ունենա։ 10 երեխա կներեք հատի համար։ 10 երեխա ունենա։ Այստեղ չենք մտնում պետքարաննա։ Սա էլի հյուրերի համար սենյակ, որը կահավորված չէ։ Այստեղ մեր նկարն է, այս տեսերն առաջվա հաղորդումներից, վերել ենք այստեղ։ Ես դրել ենք այստեղ, որտեղ այս պատի վրա պիտի լինի։ Մյուս սենյակը։ Մյուսն ենք դնում։ Սա զոքանչի սենյակն է։ Օ՜։ Սիրելի սենյակ։ Բայց այնքան որ դրած է էլի ամեն ինչ, այսպես կահավորված չի, որ մինչև որ ամեն ինչ մեր ուզածով լինի։ Մեր զոքանչը այնքան սիրելի է, որ նա ունի նույնիսկ պատշգամբ, որը մենք չունենք։ Հա։ Սենյակը։ Եվ ինքը այստեղից տեսնում է լեգենդար Արալեռը։ Սա լեգենդար Արալեռն է։ Դե լեգենդի մասին բոլորս գիտենք, Արագեղեցիկի պատմությունը, լեռն էլ նման է հենց Արագեղեցիկի վախճանին, այսինքն այնպիսի տպավորություն է, որ Արագեղեցիկը պառկած է լեռան վրա, եթե ուշադիր նայեք։ Այո։ Ուշադիր եք, ամեն անգամ։ Այդ դեպքում դեմ դիմացտը եւ միշտ զմայլվում ես այս բնության։ Իդեպ լեռով ենք զգում, որ դարուն է եկավ, այստեղ այդպես է, եթե ձունը հալեց լեռան վրա, ուրեմն վերջ, ուրեմն էլ ձմեր չի լինի։ Թերևս այսքանը բացահայտեցինք ամբողջովին ձեր տունը։ Այո։ Այո։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ, պաշտոնական հրավերը արված է, մյուս տարի սպասում ենք անպայման, նորանոր անակնկալներով, ժպիտով ու լավ տրամադրությամբ։ Շնորհակալություն Սարգիս, մենք գնացինք, ձեզ օրվա լավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզնից, դուներդ եկավ։ Այո, շատ հետարքիր էր և երեցի։ Երբ եք գալիս էլի մեր մոտ։ Դե, երբ որ հրավիրեք, բացի պաշտոնական հրավերից։ Չէ, առանց տեսախցիկի, երբ ցանկություն ունենաք, մեր դռները բաց են լավ մարդկանց համար, այնպես որ համեցեք։ Շնորհակալություն։ Ամեն ինչ ինձնից դուք մենակ գաք մեզ հյուր։ Ցտեսություն։ Հաջողություն, շնորհակալություն ձեզ։ Ահա Գրիգորյանների ընտանիքի եւս մեկ բնակավայր բացահայտեցինք։ Այո, եւ կարևորը, որ արված էր սիրով, նրանք սիրում էին իրենց առանձնատունը, եւ կարծում եմ, եւ միմյանց, եւ կարծում եմ, բազում հետարքիր օրեր են այստեղ եւ ժամեր անցկացնում։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր եւ Դավիթ Վարդանյան։ Բնակավայրությամբ։ Thank you.